բախեցել, որ իր կողմնակիցների ֆեյք ծեծերա բեմադրում։ Դուք այն մարդիկ, ովքեր այսքանից հետո մնացել են այս արյուն արբուի մոտ, դիմացեք բոլորին հատարած դավաճանելու այնպես, ոնց որ դավաճանելա մեր հայրենիքը։ Վերջում կուզենամ ասել նաև մեր ոստիկաններին, սիրելի ոստիկաններ, բոլորը տեսակ, թե այն անմեղ աղջկա կյանքը, այն անմեղ աղջկա մահը, ոնց ինքը բարդեց ձեր գոլեգայի վրա, մենակ ինքը մաքուր մնա, չի ստացվելու, կովր արդեն ինքը զար կյանքը և գումարվեց մեկը, դրա համար, բոլոր են մարդիկ, որոք մտածում են, թե Փաշինյանը իրենց կպաշտպանի, կո մեկը լի Փաշինյանի պաշտպանի։ Ինչպես սկզբում ասեցի, շատ ասելիք չկա, մենք սկսում ենք վերիերթը մի կարգախոսով, ստոպ, մի